մեզ ոչինչ չի հաղթի։ Unity Production թիմի նախաձեռնությամբ նկարահանվել է հայ զինվորին եւ Արցախյան երկրորդ պատերազմին նվիրված նոր տեսահոլովակ։ Դերդկետեմ Life-ի զրուցում production-ի պրոդյուսեր Ալեքսանդր Մհերյանը հայտնել է, որ երգի հեղինակն է Դմոտ Մակարյանն է, գործիքավորումն արել է Տերհովան։ Տեսահոլովակը նկարահանել է ռեժիսոր Արթուր Մանուկյանը։ Հայ զինվորներին նվիրված երգը կատարել են Գորսոջյանը, Սևակ Ամրոյանը, Սևակ Խանախյանը, Սրփուի Սարգսյանը, Սոնա Ռուբենյանը, Արթուր Խաչենցը, ով այս օրերին առաջնագծում է։ Նա մի քանի օրով վերադարձել է թիկունք տեսահոլովակում նկարահանվելու նպատակով։ Շատ ուրախ ենք, որ հայ զինվորին նվիրված տեսահոլովակին մասնակցություն ունեցավ նաև առաջնագծից մի քանի օրով հատուկ այդ նպատակով վերադարձած Արթուր Խաչենցը։ Նա մասնակցեց երգի ձայնագրմանը տեսահոլովակի նկարահանումներին, հետո կրկին վերադարձավ առաջնագծից։ Զինվորի դերում հենց Արթուր Խաչենցն է, ասել է Ալեքսանդր Մհերյանը։ Երգի ձայնագրման ու տեսահոլովակի նկարահանումների մասնակցել են նաև թավջութակահար Նարեկ Խախնազարյանը, դուդուկահար Ջիվան Գասպարյան կրտսերը, կիթառահար Արմեն Շահվերդյանը։ Պրոդյուսերի խոսքով հոլովակի դիտումներից գոյացած ողջ հասույթը կուղղվի ծառայողների ապահովագրության հիմնադրամին։